Նորավիա փոխադրող Հայաստանի երկնքում Ալյանս ավիաընկերությունը նախատեսում է թռիչքները սկսել արդեն հաջորդ տարվա մարտից։ Նա ունի կառավարության թույլտվությունը։ Առայժմ միայն 3 ուղություն կլինի Մոսկվա, Բեյրութ և Թեհրան։ Ավիաընկերությունը նախորդ տարվա ապրիլին է բացվել և այս պահին Սուխոյ Սուպերջետ տեսակի 2 ինքնաթիռ ունի։ Այս մասին հայտնել է ընկերության տնօրեն Արարատ Սարգսյանը։